Մայրաքաղաքում կրպակատարերի բողոքը շարունակվում է։ Մաշտոցի պողոտայում, Փափազյան փողոցում, Աբովյան պուրակում եւ մայրաքաղաքի այլ հատվածներում տեղակայված կրպակների տերերը այսօր նորից հավաքվել են քաղաքապետարանի մոտ։ Նրանք բողոքում են կրպակների ապամոնտաժման դեմ։ Կրպակատարերից շատերը ստացել են բանավոր նախազգուշացումներ կամ անստորագիր ծանոթություններ, որոնց մեջ նշված է, որ նրանք իրենց հաշվին պետք է ապամոնտաժում կատարեն։ Հակառակ դեպքում դա կարվի դատական կարգով եւ գումարի բռնագանձմամբ։ Այսօր Երևան քաղաքի ավականու նիստի ժամանակ անդրադարձ է կատարվել նաև այս հարցին։ Ավականու անդամները քաղաքապետին առաջարկել են ապամոնտաժման գործընթացը հետաձգել և առանձին քննարկում կազմակերպել։ Ի պատասխան Կարեն Կարապետյանն ասել է, որ ոչինչ չի կարող խոստանալ։ Եկամտահարկ մուծում եմ, հողի վարձ մուծում եմ, կենսաթոշակ մուծում եմ, լիցենզիայի փող մուծում եմ, էլ ինչ են ուզում, 3 քառակուսի մետր կրպակա, 3.5 քառակուսի մետր, բայց քան չեն հասկանում, եթե ես վնաս չեմ տալիս պետությանը, հապա իրանք ինչ են ինձ վնաս տալիս, ինչի համար։ Հույսը ասում է գործի կեսն է, ստեղ ամեկը մեկը հաշմանդամ է, մեկը 5 երեխայ ապահում, մեկը 2 երեխայ ապահում, եկել ենք մեր ընտանիքի հոգսերը հոգալու համար, որ արգելում են իրանք, մեր հարցը բարձրացնենք։